բանադրենք, որ Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Ինչքան էլ Ադրբեջանի ղեկավարությունը հայտարարի, թե Ղարաբաղի հարցը լուծված է, Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Ես ուզում եմ ասել, որ շատ կլինեն հարցեր, դե լավ, ի վերջո էր մեր տղերքը, ինչի համար զոհվեցին։ Ձոր գիտեք, ես ուզում եմ շատ կոնկրետ պատասխանել ես հարցին։ Մեր տղերքը զոհվեցին են բանի համար, որ երբ որ էսօր Ադրբեջանի նախագահ հայտարարի, որ Ղարաբաղի հարցը լուծված է, մենք կարողանանք ասել, որ Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Որովհետև Ադրբեջանի պլանը հենց դա է։ Հենց դա է։ Որ Ղարաբաղի հարցը լուծել, որ ֆիզիկապես Ղարաբաղում ոչ մի հայ չմնա։ Մենք բոլորս դա գիտենք, չէ՞։ Բայց այսօր Արցախը կա, Արցախահայությունը կա, և ես ուզում եմ ասել, որ դա մեր զոհված եղբայրների, մեր զինվորների, մեր բանակի շնորի։ Այո, դարը պատերազմ ենք անցել, բայց էլի ուզում եմ արձանագրել, որ ես, ինչ որ մենք ունենք մեր տղաների շնորի։ Եվ ես ուզում եմ, որ մենք, այո, հպարտ ու դուխով ծափարենք մեր զինվորներին ու մեր բանակին։ Այո։